Ինչ կասեք Փաշինյանի, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Ես չէի ուզի հանդիպեի։ Նիկոլի հերը անիծած, որ այս երկիրը քանդեց։ Ես Նիկոլ Փաշինյանի ոչ ընտրել էի, ոչ ուզում եմ ինքը ալնե, ոչ էլ դա թուրիմացություն էր, որ եկավ մեր ժողովրդին։ Ես չեմ ուզում այդ անունը լսեմ դեռ։ Ոչ մի բան։ Այդ Փաշինյանին չեք ուզում։ Էլ հույսը հավատը կորցրած մարդիկ եք, էլ ոչ մի բանի չեք հավատում։ Կխնդրեի, որ ժողովրդի համար մտածող ղեկավար լիներ, կխնդրեի, որ մի քիչ, մի քիչ, մի քիչ հնարավորություն տային, որ ժողովուրդը գոյատևեին գոնե 30 հազար, 37 հազար թոշակով մարդ կապրի։ Դե էստեղ սանավ էր հանդիպել։ Օրինակ Իսկ հանդիպեք։ չեմ էլ ճանաչում։ Պիտի ասեմ։ Ասեմ շնորհակալ, որ Ղարաբաղը թողել են։ Հա։ Просто ես չեմ ուզում վատ բառ ասել։ Просто կասեմ ամոթ քեզ։ Այդ կամիկը։ Եթե հանդիպի, Այ բալա, այ ցավը տանեմ, ես ձեզ ասեմ, դուք էլի մեր։ Ես հիվանդ կնիկ եմ։ Ես վատ եմ, ճշումոնայ եմ, սիրտս սա, ճիշտ վատանում եմ, ես ինչ գիտեմ։ Ես ոչ մեկին ալ ոչ ասում եմ վատ ա, ոչ ալ լավ ա։ Ես ապրանքների թանկացումների պահը մի քիչ արգել տվին, էլի օրեկան թանկացնում են ապրանքները։ Ինչ կա չկա։ Թոշակառուների թոշակը բարձրացվի, բայց չգիտեմ ինչի հաշվին բարձրացվի։ Փաշինյանը տեսած չէ, ինչ ասեմ։ Ինչ կասեք, օրինակ, երթանդեք հենց այս պահին գա ձեր դիմաց, օրինակ։ Կասեմ, լավն ա, դե Ոչ մի բան, ես քաղաքականությունից չեմ խոսել։ Կասեմ, որտեւ ես ընտանիքիս մեջ եկա, հա։ Հինգ մարդից բաղկացած ընտանիք ենք։ Աղբերս հաշմանդամ ա, մայրս հաշմանդամ ա, աղբերս հաշմանդամ ա, տղաս ոտերի վիրահատված ա, ես հաշմանդամ եմ։ Ընտանիքը բացի կտրած ա։ Փաշինյան, ես կասեի, հա դե հիմա համր չկա էլի հարցեր տալու համար։ Չէ, իսկական էլի։ Շատ հարցեր կա։ Ասա, մի բան ասա։ Լավ, չէ, չէ, դե հիմա ես հասկանում եմ էլի, բայց հիմա զրույց, հիմա ցանկություն չկա։ Ներկան անցյալի հետ կհամեմատեի, կտեսնեիք որն ա դրական, որն ա բացասական։